Ուս հետևանքներով մարդիկ կան որ ասում են որ Հայաստանի Հանրապետությունը էդ էլա կոնցեպտուալ շատ կարևոր բանավեճ է մարդիկ կան որ ասում են 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը մեզ հետաքրքիր չի Հայաստանում կան մարդիկ որոնք այսպես ուղակի գուցե չեն ասում բայց իրենց քաղաքական խոսույթը դրա մասին է սա շատ վտանգավոր խոսույթ է Եվ այ քիչ առաջ ես որ ասում էի որ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ դրա մասին էի ասում Անձամբից 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը շատ հետաքրքիր ոչ միայն հետաքրքիր է ես կները 29800 քառակուսի կիլոմետրի վարչապետն եմ Եվ այդպեսին եղել է միշտ։ Եվ սա չարձանագրել նշանակում է հայկական Հայաստանի Հանրապետությունը եւ պետությունը լղոզել անորոշության մեջ, ինչը մենք արել ենք։ Ես էլ եմ արել ինձնից առաջ էլ են արել։ Մեզ թվացել է թե կյանքը տենց պարզ է։ Եվ ավանդույթ է ձևավորվել այդպեսի։ Հասկանում եք։ Ես քանի որ հասավ խոսակցությունը սրան էլի մենք չենք ֆիքսել մենք շատ բաներ չենք ֆիքսել մենք չենք ֆիքսել որ տարբեր ձևաչափերի քարտեզներ տպելով հրատարակելով քաջալերելով բազմապատկելով մեզ թվացել է թե մենք ինչ որ շատ պոզիտիվ առումով պատմական բան ենք անում Իրականում մենք հայկական պետությունն ենք լղոզել անեության մեջ ու չենք հասկացել դա։ Չենք հասկացել։ Կամ եթե նույնիսկ հասկացել ենք, հասկանալը բավարար չի երբեմն։ Սա ամենամեծ խնդիրն է, որ հասկանալը երբեմն բավարար չի, որովհետև կարող է դու մի իրավիճակի մեջ ես, որ դու այդ իրավիճակի խնդրը հասկանում ես, բայց դու լուծումը չունես, չես կարող լուծել։ Ընտրանբանության մեջ, որ դու գտնվում ես շատ արագ ընթացող գնացքի մեջ։